Մարտակերտի շրջանի Վանք գյուղում 2023 թվականի սեպտեմբերի 19-ը սովորական օր էր, Սարգսյանների ընտանիքում տոնական։ Տան ամենակրտսերի՝ Ավետի ծննդյան տարեդարձն էր։ Սեղանը թողեց, ընկերներով հագան մարտական զգեստ, մարտական ոգով իջան, հասան մինչև այդ կամուրջը։ Այնտեղ ասեցին, որ թուրքերը հասել են կամուրջի ներքև, էլ տեղ չկա գնալու։ Պետք է ստեղ մնանք ու գոնե պաշտպանենք, որ չմտնեն գյուղ։ Չէին հասկանում, որ արդեն Արցախը չկար։ Հենց այդտեղ էլ իր 10 ընկերների հետ անմահացան ու հավերժ մնացին արցախցի։ Չլացեք, սա Նարեկի վերջին խոսքն էր, վերջին պատգամը հարազատներին։